հայրենական բնօրրանում էին ապրում։ Արցախցիներին նկատի ունեք։ Ինչի մենակ արցախցիներ։ Արևմտյան Հայաստանում այդ 1.5 միլիոն հայ որ կոտորվեց։ Հիմա Փաշինյանն ասում է, որ այդ միջազգային խաղացողների ձեռ Ձայնագրեք եւ ներկայացրեք։ 90 տարեկան մարդը թող գայ բռի տալի գլնեկարի։ Թքել եմ նրա ճակատին։ Մի վրդովեք, պապի ջան, մի նեղվեք։ Հարգանքի տուրք եք մատուցում։ Իհարկե լրագրողներն են մեղավոր։ Մենք բոլորս պարտավոր ենք այս երկրի, այս երկիրը սուրբ է։ Այդ սուրբ հողը պաշտպանելու։ Կարծում եք մեզ համար, ազգի համար կարևոր է հասնել միջազգային ճանաչմանը, թե կարևոր է մեր 29700 քառակուսի, 743 քառակուսի կիլոմետրը պահելը։ Այդ 29800 քառակուսի մի համբալ Լենին կար, թաթար, թուրք։ Հա, նա է գծագրել։ Հայը պետք է ինքը իր տարածքը գծագրի, ոչ թե գարշահոտ թուրքը։ Լավ, պապի ջան, շնորհակալ եմ։ Մի ջղայնացեք, հասկանում եմ, Ոչ չջղայնանա։ Ամեն մարդկաց բռնում կալանավորում է, բռնում նստացնում է։ Լապ, ասում են ավտոբուսի տոմս չես վերցրել։ Աշխան տղա, այդ տոմս բաղբանքին բաղից կուտի, բայց դուք չեք ուտում, լափում եք։ Սխալ է։ Պարգևավճարները նկատի։ Ինչ պարգևավճար։ Հա, պարգևավճար։ Պարգևավճար ինքը տալիս է իր նազիր վեզիրներին, տականքներին, կեղտերին։ Լավ, մի ջղայնացեք։